Կարճ։ Իմացա, որ Եվրոպան պայման է դրել Ամերիկայի առաջ. կօգնես Ուկրաինային, կօգնենք քեզ Իրանի պատերազմում։ Դա այն Ուկրաինան է, որը պատերազմի սկզբի օրերին, կարելի ասել, չուներ բանակ, բայց նա խնդրեց աշխարհին, կարելի է ասել, պարտադրեց աշխարհին, որպեսզի իրեն օգնեն։ Ինքը խաղաղություն չաղերսեց, ինքը օգնություն խնդրեց եւ պայքարեց։ Եւ ձեռք է բերել փորձ, որով արդեն իրեն օգնողները դիմում են իրեն։ Անգամ Ամերիկայի Միացյալ Նահանգները երկար դադարից հետո որոշել է դիմել Ուկրաինայի օգնությանը, որին ինքը ժամանակին օգնում էր։ Իսկ դուք թույլ եք տալի, որ Նիկոլը ձեր հետույքով խաղաղություն աղերսի Իլհամից։ Ուղղակի ամոթ է, թափ տվեք ձեզ։ Գտեք ձեր ինքնությունը, ձեր երեսը, ձեր դեմքը, ամոթ է։ Նիկոլի ամեն վայրկյանը մեզ տանում է դեպի անբարոյականություն եւ կոտորածի։ Մահ ռեժիմին։ Փառք հայ ժողովրդին։